Ինչպես արդեն կանխատեսվում էր և լայնորեն քննարկվում հեռուստադիտողների կողմից, Լևոն Մկրտչյանը պաշտոնապես ընդգրկված է Դիանա Գրիգորյանի «Գոյամարտ» սերիալի դերասանական կազմում։ Քիչ առաջ այս տեղեկությունը հաստատվեց և արդեն հայտնի է, որ դերասանի կերպարը սերտորեն կապված է բռնցքամարտի աշխարհի հետ։ Սա ևս մեկ անգամ ապացուցում է, որ սերիալում ֆիզիկական պայքարը լինելու է ոչ թե ձևական, այլ սյուժետային առանցքային գիծ։ «Ապրելը պայքար է, չպայքարելը մահ» Թերթ.am Life-ի հետ զրույցում ասել է Դիանա Գրիգորյանը, խոսելով «Գոյամարտ» սերիալի մասին։ «Ով պայքար չի տեսել, կյանքը չի ճանաչել»։ Այս խորիմաստ խոսքերը կարծես ամբողջությամբ ամփոփում են «Գոյամարտ» հեռուստանովելի գաղափարախոսությունը։ Կյանքի իրական իմաստը սերիալի հեղինակների բացվում է հենց պայքարի մեջ՝ ներքին, արտաքին, բարոյական և ֆիզիկական գոյամարտում։ Դիանա Գրիգորյանը Թերթ.am Life-ի հետ զրույցում նշել է, որ սերիալի սյուժեն այս գաղափարի կենդանի ապացույցն է։ Նրա խոսքով, մեղքը մարդու թուլության արդյունք է, և հենց այդ թուլությունների, սխալների ու դրանց հետևանքների մասին է պատմում «Գոյամարտը»։ Սցենարիստն ընդգծել է, որ իր նախագծերում մշտապես ներկայացվում է կյանքը ինչպես կա, առանց զարդարելու իր բոլոր մութ ու լուսավոր կողմերով։ Միևնույն ժամանակ կա մեկ կարևոր սկզբունք, որից նա երբեք չի հրաժարվում՝ վերջում բարին միշտ հաղթում է։ Իսկ բարության հիմքում սերն է, այն ուժը, որը նրա համոզմամբ դառնալու է հեռուստադիտողի ոգեշնչման աղբյուր։ Դիանա Գրիգորյանը նաև հայտնել է, որ սերիալի նկարահանումներն արդեն մեկնարկել են և բնականաբար լինելու են շարունակական։ «Գոյամարտի» սյուժետային ճյուղերը դուրս են գալիս Հայաստանի սահմաններից և արդեն իսկ ակտիվ նկարահանումներ են իրականացվում Մոսկվայում։ Նրա խոսքով, արտասահմանյան նկարահանումները կրելու են ոչ թե ցուցադրական բնույթ, այլ բխելու են սյուժեի տրամաբանությունից և պատմության պահանջներից։ Սա ևս մեկ անգամ խոսում է նախագծի մասշտաբայնության և լրջության մասին։ Ինչպես միշտ, Դիանա Գրիգորյանն այս անգամ ևս համագործակցում է Հայաստանի լավագույն և սիրված դերասանների հետ։ «Գոյամարտ» սերիալում ներգրավված են Դավիթ Հակոբյանը, Կարեն Հովհաննիսյանը, Ռոզի Ավետիսովան, Ռուզաննա Մանուչարյանը, Լևոն Մկրտչյանը, Մանե Հակոբյանը, Նիկոլայ Եղիազարյանը, Նորիկ Առոստամյանը, Անի Մեհրաբյանը, Տիգրան Աղալարյանը, Կարո Հովհաննիսյանը և այլք։ Սցենարիստի համոզմամբ, յուրաքանչյուր դերասան իր կերպարը ներկայացնելու է այնպես, որ այն դառնա առավել շոշափելի ու հիշվող հեռուստադիտողի համար։ Դիանա Գրիգորյանը նաև շեշտել է. «Բարոյական առանցքը, որի վրա կառուցված է սերիալը, տերը քաղցր է բոլորի հանդեպ, և նրա գթությունը տարածվում է բոլորի վրա։ Կարևորը ժամանակին հետ կանգնելն է, սխալ ընդունելը և կյանքը նորից սկսելը մաքուր էջից»։ Նրա խոսքով, ուժը միայն ֆիզիկական չէ, իրական հաղթանակը ոչ թե հակառակորդին պարտության մատնելն է, այլ սեփական խղճի, արժեքների, սկզբունքների ու սիրո պահպանումը նույնիսկ ամենածանր պայքարի մեջ։ «Գոյամարտը» հենց այս գաղափարն է փոխանցելու հեռուստադիտողին՝ պայքար, որտեղ ամենադժվար մրցակիցը մարդը ինքն է, և միայն նա, ով չի դավաճանում իրեն, կարող է հաղթել ու բարձրանալ դեպի մաքուրը։ Այս ամենը վկայում է, որ «Գոյամարտը» լինելու է ոչ միայն ռեյթինգային, այլ նաև խորը ասելիքով, հուզական ու մտածելու տեղիք տվող սերիալ, որը դեռ երկար կմնա հեռուստադիտողների քննարկումների կենտրոնում։ «Գոյամարտը» կամաց-կամաց բացում է փակագծերը և հաստատում այն, ինչ շատերը կանխատեսում էին դեռ առաջին օրերից։ Սա լինելու է Դիանա Գրիգորյանի ամենախորը, ամենածանր ու գաղափարապես հագեցած նախագծերից մեկը։ Սերիալը չի սահմանափակվում միայն գործողություններով կամ սուր դրամատիկ տեսարաններով։ Այն կառուցված է փիլիսոփայական առանցքի վրա, որտեղ յուրաքանչյուր կերպար ապրում է իր անձնական գոյամարտը։ Լևոն Մկրտչյանի ներգրավումը սերիալում ևս մեկ անգամ ուժեղացնում է այս գաղափարը։ Նրա կերպարը, կապված լինելով բռնցքամարտի հետ, խորհրդանշում է ոչ միայն ֆիզիկական ուժը, այլ կամքի, ինքնահաղթահարման և ներքին պայքարի գաղափարը։ Ռինգն այստեղ դառնում է կյանքի արտացոլումը։ Հաղթում են ոչ միշտ ուժեղները, այլ նրանք, ովքեր կարողանում են կանգնել անգամ պարտությունից հետո։
Դիանա Գրիգորյանի խոսքերից ակնհայտ է դառնում, որ գոյամարտը փորձելու է պատասխանել ամենաբարդ հարցերից մեկին՝ ինչպես մնալ մարդ մի աշխարհում, որտեղ պայքարը երբեմն ստիպում է դաժանանալ։ Սերիալում մեղքը ներկայացվում է ոչ թե որպես չարիք, այլ որպես թուլության հետևանք, իսկ փրկությունը որպես գիտակցված ընտրություն։ Սա այն նրբությունն է, որով Գրիգորյանի սերիալները տարբերվում են շատ այլ նախագծերից։ Մոսկվայում իրականացվող նկարահանումները սերիալին տալիս են ոչ միայն աշխարհագրական լայնություն, այլ նաև հոգեբանական խորություն։ Կերպարների անցյալը, որոշումների ակունքները, նրանց կյանքի կոտրված փուլերը ձևավորվել են հենց Հայաստանից դուրս, և այդ դրվագներն առանցքային են սյուժեի համար։ Այստեղ չկա ավելորդ շքեղություն, յուրաքանչյուր տեսարան ծառայում է պատմությանը։ Դերասանական կազմի բազմազանությունը թույլ է տալիս սերիալում ստեղծել տարբեր սոցիալական շերտեր ներկայացնող կերպարներ՝ սկսած փողի ու իշխանության աշխարհից մինչև կոտրված ճակատագրերով մարդիկ, ովքեր պարզապես փորձում են ապրել։ Եվ այս ամբողջ բազմաշերտ համակարգի մեջ Դիանա Գրիգորյանը պահպանում է իր գլխավոր սկզբունքը՝ մարդկային արժեքները վեր են ամեն ինչից։ Գոյամարտը չի խոստանում հեշտ դիտում, սա սերիալ է, որը ստիպում է մտածել, երբեմն անհանգստանալ, երբեմն ցավ ապրել հերոսների հետ միասին, բայց հենց այդ անկեղծությունն ու ուղիղ խոսքն են, որ այն դարձնելու են ռեյտինգային և հիշվող։ Սպասվող սերիալը պատմություն է պայքարի մասին, որտեղ ամենամեծ հաղթանակը ոչ թե ռինգում է, այլ մարդու ներսում։ Եվ հենց այս պատճառով գոյամարտը դիտելու են ոչ միայն աչքերով, այլ նաև սրտով։